Վեհապարտեր, հոգևոր հայրեր, կառավարության հարգելի ներկայացուցիչներ, ուրախ եմ մեր այսօրվա հանդիպման համար և շատ կարևոր եմ համարում Վեհապար հայրապետիետ քննարկումների արդյունքում մենք եկանք այն եզրակացության, որ անհրաժեշտ է ստեղծել աշխատանքային խումբ Հայաստանի Հանրապետության կառավարության և հայաստանյաց առաքելական սուբյեկտեղեցու հարաբերություններին առնչվող հարցերով զբաղվելու համար, որպեսի այն բոլոր հարցերը, որոնք ամենօրյա կամ հնդացած գոյանում են, մենք ունենանք մշտական գործող աշխատանքային ֆորմատ, որպեսի այդ հարցերը քննարկվեն և լուծումներ ստանալ, և ընդ որում այդ լուծումները ցանկալի է որ լինեն ոչ թե հատվածական և այս ոպեական, այլ ընդհանրապես ինստիտուցիոնալ և երկարաժամկետ լուծումներ լինեն։ Եվ այս առումով կարծում եմ, որ չափազանց կարևոր է, որ այս քննարկումների համատեքստում մենք համադրենք մեր պատկերացումները եկեղեցի պետություն հարաբերությունների մասին և համադրենք այդ պատկերացումները այն նոր իրավիճակի համատեքստում, որ այսօր գոյություն ունի Հայաստանի Հանրապետությունը։ Իհարկե կարծում եմ կարիք չկա ասելու, թե մեզ համար ինչպիսի մեծ կարևորություն և ինչպիսի մեծ դերակատարում ունի հայ առաքելական եկեղեցին։ Ես ուզում եմ ասել, որ դուր Հայաստանում իշխող քաղաքական ուժիմ Քայլը Դաշինքի նախընտրական ծրագրի առանցքային դրույթներից մեկը մեր ազգային ինքնության պահպանման խնդիրներն են և սա եղել է մեր քաղաքական ուժի հիմնադիր ծրագրում դեռևս 2013 թվականից և իհարկե սա կատարյալ կարևորագույն առաջնահերթություն է մեզ համար և այս առումով բնականաբար հայ առաքելական եկեղեցու դերը առանձնահատուկ է և միշտ եղել է առանձնահատուկ, բայց նաև կա խնդիր հասկանալ, թե ինչքանով են մեր պատկերացումները նույնական ինքնության պահպանման առումով և ինչ հարցեր կան այս համատեքստում, որ պետք է քննարկենք։ Ես օրինակ մտածում եմ, թե արդյոք մեր ինքնությունը նույնն է եղել 150 տարի առաջ, ինչ հիմա։ Բնականաբար առաջին պատասխանը, որ գալիս է այս հարցին, բացասական պատասխանն է և կարծում եմ, որ մեր ինքնությունը և ինքնությունը նույնպես ինքը որոշակիորեն զարգացող, փոփոխվող գործընթաց է և ես կարծում եմ, որ վատ չի, որ մենք 150 տարի առաջ նույնը չենք, նույն աշխարհայացքով, նույն մտածելակերպով, նույն կարգավիճակով, քան հիմա, առնվազն հիմա մենք պետություն ունեցող երկիր ենք և սրանից բխող բոլոր հետևանքներով և օրակարգը ըստ այդմ որոշակի փոփոխություններ է կրում։ Կարծում եմ, կա այսպիսի մի կարևոր նախապայման և ելակետ մեր աշխատանքային խմբի գործունեությունը արդյունավետ դարձնելու համար։ Մենք պետք է աշխատանքային պայմաններում կարողանանք կամ կդրսևորել, քննարկել հարցերը, հասկանալ հարցերը իրենց նրբության և ամբողջության մեջ և գալ համատեղ որոշումների, որպես ելակետ ընդունելով մեր ազգային և պետական շահերը, այն խնդիրները, որ մենք այսօր առաջադրել ենք, ըստ էության մենք առաջարկել ենք, որ մայրաթորը մեր համատեղ քննարկումների օրակարգ առաջարկի և այդ օրակարգի առաջարկը մենք ստացել ենք և մենք նույնիսկ որևէ առարկություն այդ օրակարգի վերաբերյալ չենք ներկայացրել և այդ օրակարգը բազմաթիվ հարցեր է ներառում իր մեջ, սկսած
հարկային ոլորտից ավարտած կրթության ոլորտով, եւ ես ուզում եմ, որ մենք պայմանավորվենք, որ մենք այդ բոլոր հարցերը կքննարկենք եւ կհասկանանք իրենց խորության մեջ։ Այսինքն մենք կփորձենք ոչ թե ուղղակի իներցիոն ինչ որ երևույթների տրվել, այլ փորձել յուրաքանչյուր իրավիճակը այսօրվա մեջ հասկանալ եւ լսել բոլոր փաստարկները եւ որոշումների կայացնումը թողնել հենց իրենց փաստարկներին։ Այսինքն կամայական որոշումների դաշտից մենք պետք է դուրս գանք եւ պետք է հստակ փաստարկված, հիմնավորված որոշումներ կայացվեն, մասնավորապես ինչ վերաբերում է նա կրթությանը։ Կրթության ոլորտում մեր օրակարգի հարցը, որ մայրաթորը առաջարկել էր հայ առաքելական եկեղեցու պատմության դասավանդման հետ կապված հարցերն էին։ Եվ այստեղ մենք առաջին հարցը, որ ծագում է, հետևյալն է. արդյոք մենք տարբերակում ենք հայ առաքելական եկեղեցու պատմությունը հայ ժողովրդի պատմությունից, եւ եթե տարբերակում ենք, ինչու ենք տարբերակում, եւ եթե տարբերակում ենք, ինչպես ենք տարբերակում, եւ այդպես շարունակ։ Հաջորդ խնդիրների խումբը վերաբերվում է հարկային հարաբերություններին։ Օրինակ կա խնդիր անշարժ գույքի հետ կապված, գույքահարկի հետ կապված, եւ մենք պետք է հասկանանք, թե այստեղ ինչ մոտեցում ունենք, եւ արդյոք հայ առաքելական եկեղեցում պատկանող գույքը այս առումով միասեռ է, միատար է, թե այնտեղ կան տարբեր սեգմենտներ, եւ արդյոք մենք այդ սեգմենտների վերաբերյալ պետք է տարբերակված մոտեցում ցուցաբերենք, թե ընդհանուր մոտեցում ցուցաբերենք։ Եւ ես ուզում եմ Վեհապար հայրապետի հետ խոսակցությունների ժամանակ էլ ես մի քանի անգամ առիթ ունեցել եմ այդ թեմային անդրադառնալու, եւ մանավանդ այսօր պետք է հաշվի առնենք, որ երբ որ մենք այսօր շատ ընդլայնված քարոզարշավ ենք տանում քաղաքացիներին կոչ անելով հարկեր վճարել, որովհետեւ այդ վճարված հարկերի արդյունքում է ձևավորվում եւ ձևակերպվում այն աշխատանքի ծավալը, որ կառավարությունը ունի հնարավորություն անելու, մենք այստեղ պետք է հստակ ասենք, որ ունենք նաև հայ առաքելական եկեղեցու աջակցության կարիքը, որպեսզի այս ընկալումը, պետական այս ընկալումը ավելի ու ավելի խորը արմատավորվի մեր իրականության մեջ։ Ես փառք Աստծո այսօր այդ արձագանքը, այդ կոչը մեր որոշակի արձագանք ստանում է, եւ ես ասել եմ, որ այս տարի մենք պետական բյուջեի եկամտային մասը առնվազն 40 միլիարդ դրամով կգերակատարենք, ինչը հնարավորություն կտա բարձրացնել զինվորականների աշխատավարձը, ուսուցիչների աշխատավարձը, լրջագույն կապիտալ ծախսեր իրականացնել տարբեր ոլորտներում, եւ ես կարծում եմ, որ այս տրամաբանությունը մենք պետք է շարունակենք։ Իհարկե սկզբի համար 40 միլիարդը շատ լավ թիվ է, երբ որ այսպես ասած սովորական ռեժիմից դուրս, բայց այդ 40 միլիարդը իհարկե այն թիվը չէ, որը մեզ պետք է գոհացնի, մենք այս ուղղությամբ պետք է շատ լուրջ քայլեր ձեռնարկենք, եւ այս առումով նույնպես մենք պետք է այդ հարցերը քննարկենք։ Ես ուզում եմ քաղաքական առումով ամփոփելով ասել հետեւյալը, բարձանագրելով, որ մենք պայմանավորվում ենք, որ անկաշկանդ բոլոր հարցերը պետք է քննարկենք փաստարկների դաշտում, ելի ուզում եմ ընդգծել, որ ինձ համար կարևոր է ոչ միայն հայ առաքելական եկեղեցու դերակատարումը Հայաստանի Հանրապետությունում եւ ընդհանրապես հայության շրջանում, այլև ինձ համար շատ կարևոր են Հայաստանի Հանրապետությունում քրիստոնեական արժեքների արմատավորումը, եւ ես կհամարձակվեմ ասել, որ Հայաստանում տեղի ունեցած ոչ բռնի թավշյա ժողովրդական հեղափոխությունը մեծ մասով հիմնված էր հենց քրիստոնեական արժեքների վրա, եւ ինքս ինձ համար որպես մարդ, որպես քաղաքական գործիչ իմ կյանքում շրջադարձային եմ համարում այն կետը, երբ ես առիթ ունեցա ընթերցել եւ վերընթերցել նոր կտակարանը, եւ կարծում եմ, որ այն վարդապետությունը, որ այդտեղ դրված է, իսկապես բոլոր առումներով, այդ թվում պետական առումով հեղափոխական է, եւ դա այն բանաձևն է, որ Հայաստանի Հանրապետության նրա քաղաքացիներին եւ ընդհանրապես մարդկությանը կարող է հասցնել երջանկության։ Ես սա ասում եմ արձանագրելու համար իմ վերաբերմունքը
Եկեղեցուն իմ վերաբերմունքը քրիստոնեությանը, իմ վերաբերմունքը քրիստոնեական արժեքներին, եւ ես համոզված եմ, որ այդ քրիստոնեական արժեքները կարող են ծառայել եւ պիտի ծառայեն Հայաստանի Հանրապետության եւ հայ ժողովրդի հզորացմանը։ Իհարկե քրիստոնեության ողջ ընթացքում եւ ելը խնդիր, թե ով ինչպես ինչն է մեկնաբանում, եւ այդ խնդիրը դեռ երկար ժամանակ գոյություն կունենա, բայց այս իմ կարծիքով դա չի խանգարում, որպեսզի մենք այդ ամեն ինչը մեկնաբանենք, այնպես որպեսզի ծառայի մեր ժողովրդին, մեր պետությանը եւ մեր ապագային։ Կրկին ուրախ եմ վեհապարտեր այսօրվա հանդիպման համար, եւ ես կարծում եմ, որ ես չգիտեմ, այս նախկինում այսպիսի ֆորմատ գոյություն ունեցել է, թե գոյություն չի ունեցել, առնվազն պաշտոնապես, բայց ես համոզված եմ, որ սա շատ կարևոր հանգրվան է մեզ համար, որովհետև իսկապես հարցերին պետք է կառուցվածքային, կառուցակարգային լուծումներ տրվեն, որպեսզի յուրաքանչյուր հարց ունենա իր հստակ պատասխանը, յուրաքանչյուր որոշում ունենա իր հստակ բացատրությունը առանց մութ հանգյունների։ Այնպես որ ես աշխատանքային խմբին հաջողություն եմ մաղթում։ Իհարկե աշխատանքային խմբի արդյունքները, բարձրացված հարցերը մենք ժամանակ առ ժամանակ կքննարկենք նաև մեր պարբերական հանդիպումների ընթացքում, բայց հույս ունեմ, որ մենք նաև աշխատանքային խմբի գործունեության արդյունքում մենք ավելի շատ լուծումների մասին կլսենք, քան թե նոր առաջացած խնդիրների։ Շնորհակալ եմ։ Thank you.